спросить, вы Вартана видели или Сурена? Не знаю, кто это такие. Да это местные воротанские. Мы не с Воротана. Хорошо. Дальше поедем. Спасибо. Мы не с Воротана. Я не могу чего-то говорить о Воротане. А что лучше, Жоржан? Марьяна папа. Мерси. Апре. Դե ինչ, մենք Որոտանում եղանք, նորից ողջույն, այս անգամ էլ գնում ենք Որոտանից Շուռնուխ, զրուցեցինք որոտանցների հետ, ասացին, որ Շուռնուխում փակ է ճանապարհը, հիմա դե փորձենք, տեսնենք ոնց են գնում, մի ճանապարհը վերևով նորից արահետներով գյուղական պետք է բարձրանաս, մյուսն էլ այս հին ճանապարհով ասֆալտով գնալն է, բայց այդ դեպքում պետք է հատուկ ծառայությունների թույլտվությունը ստանալ։ Հիմա մենք գնում ենք, տեսնենք ինչ կա Շուռնուխում։ Ահա Որոտանից մենք արդեն գնացինք Շուռնուխ, հիմա դուք տեսնում եք նոր ասֆալտապատ ճանապարհը Շուռնուխի, դեպ որը սկսվել էր դեռևս 1 տարի առաջ եւ գուցե ավելի շուտ, այս ձախ կողմը ադրբեջանցիներն են եկել նստել, իրենց դրոշն եք տեսնում, աջ կողմը մնացել է հայկական տարածքին, այս պահին, որ մենք անցնում էինք եւ ճանապարհը փակ էր, ոչ մեկ չկար, ամայի էր, նույնիսկ ռուսները, տեսեք, չկան, միշտ կանգնած են լինում, հիմա կտեսնենք ինչ է կատարվում։ Շուռնուխում ենք, ըստեյով կարանք Կապան գնանք, Կապան ըստեյով կարանք գնանք, բա ոնց գնանք, Կապան չէ, ասա Տաթև, ասա Տաթև, բա ոնց գնանք, դե մի հատ կբացատրեք այն պաստառը, որ կա, ոնց գնանք, այդ քնարջան սենց պետք է թողնենք, ո՞նց, սենց, սենց, հա, բարև ձեզ, ո՞նց գնանք Տաթևի ճամփեն, ո՞նց գտնենք, Տաթևի ճամփեն դի բանով է, կատարյով ճամփակա, բայց ինքը գրունտավոր ճամփ է, այս ավտոն կգնա, սենց են գնում, այսինքն հա դեպի կատարի պետք է բարձրանանք, այնտեղ պոստ ունեն էլ մեր տղեկն են կայնած, իրենք իսկ ագրեսիվ են, թե հենց չէ, այստեղ հանգիստ են, հանգիստ, ռուսները ինչ են, չենք պոստին կանգնած են, չեն խառնում, նո առաջացության դեպքում խառնում են, բայց կոնկրետ այս մասում հանգիստ է, այստեղ ոչ մի չի ընդունում, շփվում են ենք կոմից, մի խոսացեք էլի, խնդրում եմ, տղաների հետ խոսելուց հետո շրջվեցինք, որ մի հատ էլ նայենք այդ ադրբեջանական տարածքը, տեսեք այդ դրոշի աջ կողմը, իրենք ունեին պալատկա ու կամերաներ կային, այսօր չտեսանք, շատ հետաքրքիր լռություն էր ու մարդ չկար, որ առավոտվանից իրենք դուրս էին գալի, լվացվում էին այդ ադրբեջանցի զինվորները, հիմա չգիտեմ որ մասում էին, ինչ էին, համենայն դեպս քաղաքում Երևանում մենք տեղեկություն ունեինք, որ եւ ճանապարհ են քանդել եւ 70 նոր զինյալներով ճանապարհին կանգնել են, հիմա այս պահին այդտեղ մարդ չկա, տեսա, դեռ Որոտանում ասեցին, որ բանակցություններ են ընթանում ռուսների եւ ադրբեջանցիների միջեւ, թե հայերը կային, ներկայացված էին այդ բանակցություններում, իսկապես չգիտեմ, որովհետեւ տպավորություն էր, որ միայն ռուսներն ու ադրբեջանցները իրանց հողն էին կիսում, հայերն էլ այստեղ, ինչպես ասում են, սոխի գլուխ են, հիմա սոխի գլուխ ենք թե չէ, բայց մեր տարածքը իրավացի եմ ասում, որ դարձել է ուրիշի քաղաքական խաղերի դաշտ, հիմա տեսեք, նորից մենք հետ վերադարձանք Շուռնուխում եւ այն ինչ որ ադրբեջանցները դրել էին Շուռնուխ քենձ իրանց իբր գյուղն է, սահմանազատում կամ դելիմիտացիա եւ այլն սահմանների անելու խոսքը որ տանում էին, ոնց որ այս ճանապարհը այդ պատկերը լինի,
Այսինքն կամ այդ երկու օրը ճանապարհը փակվել էր, որպեսզի իրենց քաղաքական խաղերը տարվեն, ինչ որ սովետական քարտեզներով որոշեն, թե հայկական հատվածը որն է, իրանցը որն է, բայց այն ինչ որ մենք քաղաքում Երևանում լսել էինք, որ զինյալներ կան, ուրալներ, հիմա դուք չեք տեսնում, տեսեք, ազատ ճանապարհը ու շարունակում ենք։ Ինչ գնում ենք գտնելու այդ Տաթևի այլընտրանքային ճանապարհը, ուզենայի մի երևույթի վրա ուշադրություն դարձնել, երբ որոտանում էին, մի երիտասարդ աղջիկ մոտեցավ, բա դուք եք մեղավոր, նկարում եք, այս հեռախոսներն են մեղավոր, որ Արցախը հանձնվեց եւ այլն։ Սաստեցի, ասացի, կներեք, դուք քանի տարեկան եք, եւ ասացի, ես 27 տարվա լրագրող եմ, դուք ինձ չեք ճանաչում ու վերագրում եք ինչ որ բաներ, որը ես չեմ արել, նախ։ Երկրորդը, դուք ինչ է, մասնագետ եք եւ պետք է ցույց տաք, թե ես ինչ նկարեմ կամ ցույց տամ։ Կրկնում եմ, քանիցս ասացել եմ, հենց այն ամեն ինչը, որ փակ ինֆորմացիոն դաշտ ունեցան, տեղեկատվական կոլապս ստեղծվեց, վստահեցի ինչ որ օտար վարգոնզաներին, լապշիններին, չգիտեմ էլ ում, բայց ոչ հայ լրագրողին, կամ ընդհանրապես տեղեկատվության դեֆիցիտ ստեղծվեց, հենց դա է պատճառը։ Գյուղացիներին էլ, որոտանցիներին էլ, շուրնուխցիներին էլ զգույշ եղեք իհարկե տեղեկատվության տրամադրման առումով, պարզ է, թշնամու դեմ դիմաց եք ապրում, բայց նաև վստահեք նորմալ լրագրողներին, որոնք կարող են հուշել, վերլուծել իրավիճակը, իսկ մենք շարունակենք տեսնենք ուր ենք գնում։ Այսինքն 60 կիլոմետր Գորիսից Շուրնուխ, 60 կիլոմետր Գորիսից Որոտան։ Սարը ջուր կարող ավելին։ Սարը չէ, բայց ջուր ունենք, ցավը տանեմ։ Վերցրատուն ինձ մետո։ Չէ, շիշ ունեք, տվեք լցեմ, ընդրեք այդ խանամես բան չի ունենա։ Ապա չէ, բերի շիշը դեր ունեն։ Մեն շիշ դեր մեկ։ Մենք հիմա այն ճանապարհով ենք գալիս Շուրնուխից, որը ոչ մեկ երևի 1000 տարի չի եկել։ Հիմա այս տեխնիկան էլ հանում են Շուրնուխից, չգիտեմ քանի օր կգա այս ճանապարհը։ Մարդ չկա, մենք ենք, մեր սարերը, ոչ մեկ չի գնում, չի գալիս։ Մեր Հայաստանում բոլորը ունեն ամենագնացներ, 4 անիվներն էլ քշվող, վեդուշի, այս հենց ընտիր ճանապարհներով, մենում ոչ խարակցենք դեմներս ու գնանք։ Հին գյուղական միջ համայնքային ճանապարհներն են եղել, որոնք բանուկ չեն եղել։ Հարցը մեծ մեքենաների մասին է, հարցը մայրուղու եւ միջ պետական ճանապարհի մասին է, սա նույնիսկ սարքելու համար շատ մեծ գումարներ եւ ժամանակ եւ ջանք է պետք լինելու։ Հաստատվում է այն վարկածը, որ այսինքն եթե իբրև թե մենք իրենց ճանապարհ չտանք, իրանք է մեր ճանապարհ չեն տա, այսինքն այս բորշ է, այս աջապ սանդալը հատուկ եփված սանդալ է, ճաշ։ Պատկերացնում եք այդ տրակտորը ոնց է գալու։ Ինձ թվում է մենք ինչ-որ յայլեք են գնում կամ դեպի Նախիջևան մանուկ։ Աշկիզ, մենք գնալու ենք, հասնենք այն չոբանների մոտը, մնանք։ Էս ծովը։ Այ։ Արջը դեմներս հելնի։ Ստեյով էլ տեղ կար, ման։ Մենք հատուկ ձեզ համար, սիրելի դիտողներ, վտանգում ենք մեր կյանքը, մեր մեքենան նորից ճարտում ենք, մեզ ոչ մեկ չի վճարում, մենք donation չենք հավաքում, բլոգեր չենք, բլոգերներն են փող հավաքում, ահըմ, ճամպա գծինք, հի
մենք ասենց ջամփեք ենք եկի, պարզապես մեր տեսախը ցիկա արդեն վատա, իրա գլուխն էլ ավռում, ահա, ինչ որ ճամփա գտանք, հիմա կամ մեզի կբռնեն կամ չեն բռնի, տեսեք էս սյուները, երևի սովետի սյուներից հա, քանի որ տեղի ժողովուրդը երազում ա, որ սովետը երբ պտի հետ կա, ահա, տեսեք ժողովուրդ ջան, հեսա հետ ա եկե, ենտիկ ճամփայա, ձախի վրա դուք Նախիջևանն եք տեսնում, այս կողմերով հենց ուզում են հին ճանապարներով, չգիտեմ 1980 թվականների ադրբեջանցիները Զանգեզուրով ճանապար ունենան, բայց քանի որ իրանց ուզածը ամբողջովին Սյունիքը կտրում է եւ իրենց նախագահ Ալիևը անընդհատ դա է շեշտադրում, ու հիմա դուք ուղղակի տեսնում եք այն, ինչ որ ըստ իրենց այլևս իրանցն է լինելու, Զանգեզուրի միջանցքի արիալում ենք մենք, չգիտեմ ոնց են գնում, ինչ ենք անում, դուք պատկերացնում եք չէ, որ հազարավոր տրեկեր, մեծ մեքենաներ, անհնար է, ուղղակի անհնար է այս ճանապարհով գան, համոզվեցիք ինքներդ, թռչունը, ագրավը, ագրավ չէ, ինչ էր, ջուրակ, սև էր, հա, լավ, ուրեմն ես էլ եմ արդեն լավ չեմ տեսնում, նույնիսկ մեր լույսերը վառվեցին, ահա, մնում է մի հատ արջ տեսնենք, Զանգեզուրի լեռնաշխտան, այս կեղտոտ չի ժողովուրդ ջան, այս մլակներն են ցմբխեղը, խնդրում եմ այս ամեն ինչի մասին կենդանա պաշտպաններին չասեք, որ հետև քրեական օրենս գրքում բան են մցրել, բաժան կենդանների վերաբերմունք կանեն, հանկարծ մի ասեք, խնդրում ենք, իրանք իրանց են եկել սատկել, տեսեք թե ինչ ճանապարներով ենք գնում, սա Զանգեզուրի լեռնանցքն է, ձախի կողմը Նախիջևանն է, հիմա տեսնենք ոնց ենք դուրս գալի, ճանապարհ ենք ժողովուրդ ջան, մանգալի քշի, երկու վարկյան տեսեք, հանկարծ կորենք, որ գերի վերցնենք, ձեն կհանենք, ասում են հլը որ հայկական տարածքն են, ինձ ես անելու մութանգնի խառնենք, մի խոսա, ըն լուսա երևում, տեսել են դե թուրքերն են, թուրքերն են թե հայերն են, տակ ուրեմն այստեղ կաղնիներ ենք տեսնում, ուրդից են գալի, ինչ իմանամ ուրդից են գալի, հարցեր մի տվեք, տենում եք լույսը, գնում ենք լույսի վրա, փորձում ենք ճանապարհ գտնել, Նիկոլը ասել է գրունտով կա ճանապարհը, հեսա իրա Նիկոլի ճամփեն ա, չենք գտնում, մարդ չկա, ոչ մի հատ շունչ չկա, ոնց, ոնց չենք տենում, չեք տենում պարսիկների տրեկերը, ոնց չեք տենում, հոտուք քյոր չեք ժողովուրդ, ապակն չեք տենում, ես ա Զանգեզուրի ապագան, կապան չենք կարացե գնանք, Գորիսից փորձել ենք որոտան շուրնուխ գնանք, ես իրա ճանապարհն ա, տանցավ էր, վսյո ճիշտ ենք գնում, ուզում ենք գտնել ճանապարհ, արդեն իսկապես խնդալու չի, ճանապարհ չի երևում, ինչ որ սենց մթության մեջ, արջուկների հետ երևի, չգիտեմ, տանձավեր ենք փորձում գտնել, թե լույս չկա, շատ սիրուն է, մենք չի երևում, այնքան խիտ է, կարա կենդանի էլ լինի,
Նա պաստակեր ինչ էր, ուջուր կինթանի էր, կաղար, հերախուս անգալ գրից, հա, փորձում ենք տանձավերը գտնել, հա, դու իրա դուպի մետ չխնդրում եմ, հիմա մենք տանձավեր ենք փորձում գնալ, ինչ-որ արա հետ գտանք, որ դրել են մեր ընկերները, հավանականը WWF-ի և CNF-ի, ու փորձում ենք գտնել տանձավերի ճանապարը, ընդեղ աչեր, սենց հմա, այս աճանապարը, չենք փորձելու ենք դուրս գալ այս իրավիճակից, բայց հստակը այն է, որ ճանապարհը լրիվ փակ է, ամեն մեքենա չի կարագա, ահան, սա ճանապարհ չի, սա նշանակում է ամբողջովին կտրել և կապանը նաև, ես վերևը պետ անձավերը, հյուսիսային աստղը դուրս եկավ, արդեն ժամը 8-ն է, դուք հիշում եք, ժամը 5-ից դուրս ենք եկել, և հատուկ ձեզ համար, սիրելի ժողովուրդ, սիրելի դիտող, որ դուք տեսնեք ինչ ահավոր վիճակումը, և զանգեցինք մեր կապանի ընկերների հետ, ասացին, որ ճանապարհը, որտեղ մենք պետք է անցնեինք, այսինքն առաջածորի կողմով, Դավիթ բեկի, այնտեղ փոս են փորել, թե որտեղ հստակ մենք չգիտենք, բայց ադրբեջանցիները այդ մեծ փոսը փորել են, որ հույս չունենան հայաստանցիները, որ այդ ճանապարհը բացվելու է, ինչ բանակցություններ են գնում, մենք չենք տեսել, ոչ մի բանակցություն, ռուսներին փորձել եմ նկարել, բայց ինչքանով է ստացվել այդ տեսանյութը, շատ լարված էին ռուսները, մեր ձախ կողմը կանգնած էին, եթե չեմ սխալում, 4 զինվորական ադրբեջանցի, նայք, այս ճանապարհ չի, սա ոչ արոտավայր է, ոչ գրունտավոր է, ոչ չի գիտեմ, ինչ-որ իբր թե բնապահպանական բաներ են, ուղիներ են, սա ձեռնառնոցի է, ամբողջովին կտրվել է ճանապարհը, դեռևս էլին փնտրում ենք, եղավ 8:16 րոպեա ճանապարհ ենք փնտրում, ինչ-որ կոմպասով հեռախոսի մեջ կոմպաս կա, այդ կոմպասով որոշում ենք, քանի որ մենք չգիտենք հիմա ինչ նամերը, որ նամերը, իսկապես այդպեսի հեջ խնդալու բան չի, բայց դե բարցրա, որը պագեր ասեցին, բարցրավորը, բարցրավանը, հուսամ մեր գազն ու բենզինը կհերիք իմանում, անտարային ճանապարհը, որ ածառեր ցելում ես, դեռևս լույս այդքան էլ մութ չի ութնա, բայց ստեղ մութ հատեսեք, տեսնենք ինչքան մարդկոցը կհերիքի, ես միատ բանաս, ալելույա ժողովուրդ, շատ քիչ տեղ ունեմ խցիկիս մեջ, հարսանք տանձավեր ու հնարավորա Տաթևի այդ գրունտավոր ճանապարհը գտնենք, դուք էլ տեսեք, որ լույսեր կան, ահան, բրավո մեր ընկերոջը, չգիտեմ ինչ-որ ատենց էքստրեմալ ճամփեքով կակսիք դա, ուղակի մենք, որ ծանոտ չենք հեսա, տեսեք, գյուղական տուն, համոզվեք, որ ամեն ինչ նորմալ է մեր հետ, շնորհակալություն, եթե անհանգստացել եք, ահան, հեսա, այս մարդու ցարցրը, բարի հարցին, բարի կուզես, ոնց եք, եսի ոնց կնանք ենք Տաթև, Տաթևանում, դեմ ասիս, դեզ հապան ես Տաթև,
Սս կապան, սս տաթև։ Կապան քանի կիլոմետր է։ Միջը Մարսպետան 34 կիլոմետր է, կապանի կենտրոն։ Իսկ տաթևը ո՞նց է։ Ճանապարհը դեռ մի 16 կիլոմետր է գրուն տա։ Իսկ Շորնուխի միակ ճանապարհը էսա, որ եկանք։ Ստից որ եկանք հիմա ասենք։ Հա։ Շորնուխ եք։ Հա։ Իսկ ճանապարհը ինչ վիճակում է, ասում են, որ պայթացրել են։ Ես այսօր լսել եմ, բայց ամբողջ օր ավտոները գնում են գալիս, այդ մեծ կուրաներն էլ են գալիս։ Հա, չէ, այստեղ չէ, այն կոմի ճանապարհը։ Այն կոմին չի գիտի։ Մաչես կոմի ճանապարհը։ Սեպարսկական ֆուրերն էլ են գնում։ Հա։ Շատ քիչ։ Արդեն կարում են գնալ։ Հա, այդ շալանդները այսօր անցած գնում են գալիս։ Շալանդը ի՞նչ է կոչ։ Շալանդների ցեպն էլի տալը քայլերն է։ Կարում են պտտվեն, բայց ո՞մա չեն կարում։ Դե տաթևի դուրս եկանք տաթևի։ Սա ջրի ողորաններն են, բան, բայց արդեն գալիս են երերը։ Էսի sense բանը, այդ մա տաթև, հետո իշտ մեկ սատանի կամուրջ, հա։ Դե այդ միջև է, տրանսը 40 կիլոմետր։ Լավ, բարձր։ 40 կիլոմետր էստեից, հա։ Գնացինք դե։ Ավելի հեռու է, քան ստե կապան։ Լավ, հասկացա, արդեն կողմնորոշեցի որտեղ։ Մենք գտանք այդ տաթևի ճանապարհը, հիմա ճարահատյալ համեմատաբար փոքր մեքենաները, պարսկական եւ հայկական։ Դե ի՞նչ, սիրելի դիտողներ, գնացինք, ճանապարհը բացեցինք, եկանք, քանի որ մութ է, բայց ամենայն դեպս մենք անցանք Տիգրանաշենի ճանապարհը ու շատ անհասկանալի է, թե ինչու մինչև եւ դրանից հետո, այսինքն Տիգրանաշենից, որը այսպես անընդհատ քյարքի-քյարքի են անվանում որոշակի շրջանակներում, կա ասֆալտ, իսկ այդ հատվածը, որը բոլորը անկլավ են անվանում եւ տվելիք են համարում, չկա ասֆալտ։ Հավանության նշաններ եք դնում, կիսվում եք եւ այն ինչ որ դուք տեսնում եք լրատվության մեջ, տեսեք, վստահելի լրատվությունա թե չէ, որովհետեւ այն ինչ որ մենք գնացինք տեսանք, շատ դեպքերում չէր համապատասխանում այն ինֆորմացիային, ինչ որ տարածվում էր Telegram ալիքներով եւ այլն։ Ու դուք էլ եք մեղավոր, այլևս պրոֆեսիոնալ լրագրությունը փոխարինեցիք սոցիալական օգտատերերով, այն ունենք այն, ինչ որ դուք ինքներդ էիք ուզում։ Ձեզ հետ էր լրագրող Նարնիկ Իրակոսյանը Սյունիքից։